빨리 내릴 거 앞뒤 주면 빨리 내릴 거, 빨리 내릴 거. 그날은 남았으면 제일 빨리 내릴 거. 아직은 전 버러린 데가 가스렉 톱미안 안. 아이소 맥샤 대답기 하차즈 리턴 군은 나루 후산 남아크르치 아니 헤드. աշխատանքները, չէ՞ որ արդեն կատալոգի վերջին շաբաթն է, կարծում բոլորը ակտիվ աշխատում է։
Ճակատագրական հարցեր եմ տալու, որի պատասխանի դուք էլ եթե կունենաք այդ հարցը անպայման։ Ինձ վախացնում ես նար։ Ահա։ Չնայած ես վախեցող պտուղներից չեմ։ Ես դրանք եմ կամենում, հարցերը պատրաստել։ Ահա, Ռուզան ջան, հիմա առաջին հարցը, որին շատ հետաքրքրվում եմ, կարծում եմ այդ պրոյեկտում շատ շատ է լինա հետաքրքրում, թե ինչ է դարձավ ճաշարի, որ դու արվեստի հետ համատեղ ընտրեիր նոր ինչ-որ աշխատանք, չէ՞ որ դու ինքդ Հայաստանում առաջինն ես, որ նկարում ա, հա, Լուսատու և Եփոփանի դիմանկարներ և ունի շատ ու շատ կրեատիվ աշխատանքներ։ Այդ մենք բոլորիս Լուսաբանի դա, շատ հետաքրքիրա։ Ասեմ, ուրեմն շարժարից դարձավ այն փաստը, որ ինչը կա համատարած Հայաստանում բոլորի հիմնական մեծ մաս ընտանիքներում, ամուսինս նպատակա ուղվել էր դեպի Ռուսաստան։ Ես որոշեցի արվեստս թեկուզ մի փոքր տուժի, անգամ ես դրան էի պատրաստ այդ պահին ժամանակավոր, որ պետք է ընտրեի, կամ արվեստս կամ ամուսինս։ Ես ընտրեցի բնականաբար ամուսնուն կողքը մնալը և երեխաներից Հայաստանում մեծացնելը, որովհետև եթե ինքը գնար, ես էլ իր հետևից էի գնալու, դա արդեն չէր լինի հայկական ընտանիք, մի քիչ ես շատ ցավագին եմ ընդունում այդ փաստերը, մի քանի օր առաջ եղբորս ընտանիքը եկելա, երեխեքին հարցնում եմ հայերեն տարերը գիտեք, երեխեքն նենց վատ եմ եղել ու քրոջս ընտանիքն էլ հորեղբորս աղջկա, երեխեքը հայերեն տարերը չգիտեն, դա արդեն իմ համար գիտես ինչ ցավոտ կողմա, ցավոտ թեմա շատ, որի մասին ես ժամերով կարող եմ խոսեմ, չծավալվեմ, իմ լացը եկավ ուղակի, ու ես պատկերացրեցի, որ եթե ես ֆաբերլիկը չսկսեի, ցանցային բիզնեսը չսկսեի, ես արդեն վաղուց երևի Ռուսաստանում կլինեի, որտեղ այնտեղ գնահատվում է ավելի արվեստը և այնտեղ հաստատ ավելի շատ ծավալվեի, ու ընտեղ այդ անհատական մոտեցումը և այլ ընտասնապատիկ է գնահատվում, ես դա գիտակցում եմ, այստեղից իմ մոտ շարֆեր են պատվիրում, Ֆրանսիա, Ամերիկա, Ռուսաստան, տարբեր էլի շարֆերն էլ երկողմանի դիմանկարներ եմ անում, մետաքսե, ասենք այն շարֆը, որ այստեղ 25,000 չեն վճարում, այնտեղ $100-ից ավել են վճարում, և եվրո, 100 եվրո, բնականաբար այնտեղ ձեռք կտարին, ես էլ շփվելու հետ խնդիր չունեմ, լեզուն կսովորեի, ռուսերին գիտեմ, անգլերին մի քիչ թույլ է, կարճ ասած ես ինձ կգտնեմ ցանկացած վայրում, բայց ես պիտի նաև ընտանիք տեսնեի, ընդհանուր, հա, և այդ պարակ ումը հաստատ չէի ուզենա, և մի բան հաշվեցի, եթե ես ստաբիլ Հայաստանում ունենամ անընդհատ պատվեր, ես փոքր բալիկի հետ, իդեպ նորածին բալիկի հետ եմ սկսել, չքնող, անքունիկ նորածին բալիկ ունեի, հիմա մի քիչ արդեն քնումա, ես իր հետ ուղակի ֆիզիկապես անհնար էր մաքսիմում նկարել, հա, ես նկարում եմ գիշերը, քնիս հաշվին, գիշերն էլ այն, որ երազում էի այդ շրջանում քնել, գոնե մի ժամ, հաստատ չէի կարող նկարել, ես պահը օգտագործեցի, որ միևնույն է, տանն եմ, ու փորձեմ, և վերջապես կորցնելու ոչինչ չկար, ինձ շատ ճիշտ, ամենակարևորը շատ ճիշտ առաջարկ եղավ ճիշտ մարդու կողմից, իմ ավագ ընկերոջ կողմից, ու
իր կարծիքը ոնց որ իր տեսակետը հարգելով ինքն էլ ինձ ասեց դու գիտես որ դու բոլոր բնագավառներում էլ որտեղ էլ ինչ որ մի բան փորձես ես գիտեի որ կստացվի ես շատ ցանցային ֆիրմաներ եմ տնտղել միջև հետել ու ծանոթ էի տարբեր պրոֆիլների հետ Սաբերլիքի ապրանքն էլ հավանում էի օգտվում էի եւ այդտեղ միակ պայմանը որ պետք է ես դառնայի օգտվող դա ես արդեն ունեի այսինքն ոչ մի խոչընդոտ չկար միանալու Ֆաբերլիկին փորձելու ասենք նվերներն էլ շատ հաճելի բոլորին ինչպես բոլոր նորեկներին ես էլ մտածեցի ինչ կլինի որ եթե չստացվեմ էլ հանկարծ վատագույն դեպքում նվերներ կան հաճելի շահավետ գնումներ կան ձեղքեր կան որը ես չունեի միջև այդ հա ես վերցնում էի բնականաբար կատալոգի գներով ես չգիտեի որ հնարավոր է գրանցվել Ես որպես հաճախորդ մնալ անգամ, ես դա չգիտեի, ոնց որ շատերը չգիտեն։ Ու այդպես որոշեցի, ամուսնուս հետ խորհրդակցեցի, ինքն էլ գիտի, որ ես ինչ որ բան փորձեմ, պետք է այնտեղ անպայման հաջողեմ։ Ես մենք սկսեցինք, այսպես ասած, իր նաև իր պատերշկանն եղավ, իր աջակցումը եղավ, ու ես ուրախ էի, որ ինքը ինձ վստահելով ոնց որ այսպես ասած թույլ տվեց մտնել այս դաշտ օգնեց դրանով չխանգարելով ինքը արդեն օգնեց իսկ շատ ամուսիններ չգիտակցելով ինչ են անում ես դե արդեն տարի ու կես այս բնագավառում եմ շատ ամուսիններ չգիտակցելով ինչ են անում կտրում են կանանց թևերը ովքեր որ կարող են իրենց լիարժեք քիկունք դառնալ և հավասարաչափ ընտանիք պահել այդտեղ Հայաստանում։ Ես որոշեցի Հայաստանում լիարժեք ապրել, տուրիստի նման ապրել, Հայաստանի բոլոր անկյունները տեսնել, ինչը միջև էդ իմ ձեռքը չէր հասնում, հիմա մենք շատ հաճախ լավ տեղեր ենք գնում, մենք դա կարողանում ենք մեզ թույլ տալ։ Հասարակ բան ասեմ, իմ սառնարանի պարունակությունը ինձ դուր չէր գալիս, Նարջան։ Ու իմ արվեստով ես այդ սառնարանը չէի կարողանում այնքան օգտակար բաներով լցնել, որ իմ երեխաները, չուտով երեխաները, ուտեն։ Իմ երեխաները ստացվում էր մենակ խմորեղեն էին ուտում, իրենց համար համով բանը դա էր, ինչը իմ համար հիմա չուտելիք է։ Ասենք, չգիտեմ, խորոված էին ուտում, որ էլի չուտելիք է, պատկերացրեք առողջ ծնվելը շատ ավելի թանկ է նստում։ Եվ ես որոշեցի այդ ամեն ինչի սենց մի հատ կոմպլեքս սարքեմ, թե առողջ ապրելակերպ, թե այդ ամեն ինչի, ամեն ինչը կախված է ֆինանսից։ Ու հենց Հայաստանում։ Ես դա արեցի շատ գոհ եմ ճակատագրից, որ այդ ավակ ընկերուհիս այդ պահին ձեզ հանդիպել էր, ու եթե ինքը ձեզ չհանդիպեր, գուցե ինքն էլ չտարվեր այս ամեն ինչով, որովհետև ինքն էլ շատ խելացի կինա, շատ կարևորում է, թե ում հետ է աշխատում։ Ես իր կարծիքը ճիշտ է հաշվի առա, բայց բնականաբար հետո արդեն ձեր հետ շփվելով, ես հասկացա, որ ես այն որ կափարիչը եկել, ընկելա իր տեղը, ու ես շատ գնահատեցի ուսուցման որակը բարձր, այդ մակարդակը, այն որ մենք ընտրում ենք ում հետ ենք գործ ունենում, հա, մենք բոլորի հետ չի, որ աշխատում ենք, այդ փաստերը ինձ շատ դուր եկավ, այնինչ միջև էդ ինձ թվում էր, թե համատարած համոզում են մարդկանց, որ այս դաշտ կան, ես մի տարի ու կեսա, ես ոչ մեկին, թող մեկն ու մեկը հայտնվի, որ ասի ես իրեն համոզել եմ, ինձ են ասում, որ գան իմ թիմ, որովհետև տեսնում են, ինչ այդ ռեինկարնացիան կարելի ասել երևում է, կույր մարդուն անգամ երևում է, ես մի տարի առաջ ինչպիսին էի, երկու տարի առաջ, մի տարի առաջ արդեն մի քիչ փոփոխություն, և հիմա ինչպիսին եմ, հա, դա տարերի ու ձորերի տարբերությունն է, թե այս իմ խոսելը արտահայտվելը շատ ժամանակ կանայք հենց երեխաներից հետո դառնում են խեղճ կենցաղ, այդ էլի իմ ոնց որ արտահայտություններից է, ինչը շատ տիպիկ է Հայաստանի համար, հայ կանանց համար, հա, կենցաղով
խեղդվում են, անգամ մանիկյուր չեն հասցնում կսեն, հետո բողոքում են, թե ամուսինները գնացին, օրինակ, հա, եկեք այդ թեման էլ չխորանամ, թե չերի շատ, ու այդպես, ինչ աստացվում, կինը պետք է լինի կայացած, կինը պետք է լինի անկախ իմ կարծիքով, ու այդ կնոջը չի կարելի չհարգել, ու այդ կնոջը վրայով չի կարելի անցնել, այդ կնոջը չի կարելի հարվածել, ինչը որ Հայաստանում շատ տարածված է, ու մենք, ես վերցրել եմ իմ վրա այդ միսիան, ես զգում եմ, որ դա իմ միսիանա, բացի նկարելուց, ես հասկացել եմ, որ նկարչությունը կյանքեր չի կարող փոխել, մաքսիմում իմ կյանքը կփոխի, իմ էմոցիաները կտամ կտավին, կամ ապակուն, հիմա ինչի վրա որ աշխատում եմ, բայց դրանից շատ քիչ կյանքեր են փոխվում, իդեպ ասեմ շատ դիմանկարներ եղել են, որ զույգավորումներ են եղել, արդեն ընտանիքներ ունենք, երեխաներ ունենք, հա, այդ դիմանկար առիթ է եղել, որ զույգերը ամուսնացել են, բայց դա շատ քիչ է, իսկ այստեղ ես փոխում եմ արդեն իսկ կայացած ընտանիքների խեղաթուրված այդ պատկերը կանանց, հա, թույլ վիճակը, կինը պետք է ինքնաբավ լինի, ու մենք օգնում ենք դրանում, մենք ստեղ չենք օգնում միայն փող աշխատել, չէ, մենք ստեղ թե ժամանակի կառավարում ենք սովորում, ինչը ինձ շատ պետք էր օդի ջրի պես, ես այդ ամեն ինչը այդտեղ շատ շատ սենց ծնվում եմ, ու ամեն րոպե եմ ես սովորում, անգամ իմ նորեկներից եմ սովորում, որովհետև սովորող մարդը բոլորից ա վերցնում, հա, ինչ որ պետք ա, անգամ երբ որ ես դասավանդում էի 6-7 տարեկան երեխաներին դիզայն, նկարչություն, ես իրենցից էլ էի սովորում, պատկերացրու ինքան հետաքրքիր բաներ էին անում, այդ տեսակը, ու ես փնտրում եմ իմ տեսակը իմ թիմում, այսինքն ես մարդու հետ խոսելուց, ես նայում եմ իր նպատակասլացությունը, հարցնում եմ, դժվարություններից վախենում ես, թե ոչ, որպեսզի ես իմ ժամանակը, թանկ, ամենաթանկ բանը, որ ունենք մենք, իմ ժամանակը ես չտախսեմ, չվատնեմ անիմաս տնային տնտեսուհու վրա, ով ճաշ եփելուց ու հարևանի հետ սուրճ խմելուց բացի ոչինչ չի պատկերացնում իր կյանքում, եթե ինքը պատրաստ չի այդ կոմֆորտ զոնայից դուրս գա, ես իրեն չեմ սկսի աշխատել ուղակի, հա, որպես գնորդ բոլորը կարող են գրանցվել, ես ոչ մեկին չեմ մերժում, բայց բիզնեսի գալ, ուսուցմանը միանալ, ես բոլորին չի, որ այդ հնարավորությունը կտամ, ու հենց այդ ընտրողականությունն է բերում նրան, որ ինձ դիմում են ու հենց իմ թիմ ուզում են գան։ Հապտես, Ուսջան, հիմա խնդրում հաջորդ հարցին պատասխանես, ինչ վախեր ես ունեցել բիզնեսի սկզբում, ունեցել ես արդյոք վախեր։ Վախերը, սկզբում վախերը, ոնց մեկնաբանեմ, սկզբում վախերս մերժումներից էին, ինչպես բոլոր նորեկների մոտ, հա, ես վախենում էի արվեստը համադրել Ֆաբերլիկի հետ, հանկարծ ինձ կմտածեին, որ ես վաճարք եմ անում, և այդտեղ արդեն հասունացման ու արդեն կայացման փուլում ես հասկացա, որ ես վախենում եմ ավելի շատ ծույլ մարդկանցից, քան մերժումներից, որտեղ մերժումների հետ կարելի է ճիշտ աշխատել, ու մերժումները ավելի լավ բան է, քան ծուլությունը, մարդու ծուլությունը, որը անգամ այդ մարդը գիտակցելով, որ իրեն պետք է հաղթահարել այդ ծուլությունը, ինքը չի կարողանում հաղթահարի, ես ունեմ կադրեր, որ փայլուն միտք ունեն, փայլուն ուղեղ ունեն, բայց իրենց կոմֆորտ զոնայից խոստովանում են, որ չեմ կարողանում դուրս գամ կոմֆորտ զոնայից, դա այնքան ցավոտ է, այնքան աբսուրդ է իմ համար, որ մարդը, եթե չունենա խոսելու ձև, մոտեցում, հա, եթե չկարողանա այդ ամեն ինչը, հա, լավ, էլի գնա, կենցաղովոտ խեղտվի, բայց այստեղ, երբ որ մարդը ունակա, արդեն իրեն փորձել այստեղ, ու մեկ էլ հանկարծ կոտրվում ա, ես այդ տիպի բաներից եմ վախենում, որովհետև մարդու վրա ժամանակ ես ծախսում, պլաններ ես գծում, հա, և այդ ժամանակը այսօր մեր համար արդեն փող է, գուցե այդ մարդը չի հասկանում դա, բայց ես հիմա նորեկներիս ասում եմ, դուք անվճար ուսուցում եք անցնում, բայց դուք պետք է ինձ վճարեք ձեր աճով,
ասում եմ փայլուն տարբերակա, չէ՞, փայլուն առաջարկեմ, չէ՞, անում ես ձեզ։ Հա, իհարկե, խելացիները բնականաբար դա գնահատում ու առաջ են գնում։ Իսկ դե անխելքներն էլ թույլ մարդիկ, թույլական մարդիկ էլ իրենք ուղակի ջայլամի քաղաքականության գլուխները փակում են, ականջները փակում են, ասում են ոչ Ֆաբերիկին։ Այսպես։ Ապես, Ռուս, ինձ մի հարց է հետաքրքրում, քանի որ առաջ տեսա, նոր մոտեցում էլի, ինչ ես քո թիմի անունը հիմա էլ կնքել Ֆաբերիկ կանգի վաճը։ Ես դիտեի էս որձը։ Այդ ինչ նոր շանակնտարներ եմ ես նարսում։ Ինձ թվում է սա վերջինն է, սկզբում թիմի անունը միշտ առաջ էր։ Չէ, պատկերացրու կարծում եմ, հա, որտեվ միշտ առաջ եմ, մի տեսակ ինձ, չգիտեմ, առաջին իսկ դիվիզն ա եղել, միշտ առաջ։ Ջուրջան, դուրը կփակես տալու։ Չէ, հետո կասեմ, հա։ Հետո ուրեմն եկավ մի հատ փոքր ոնց որ բանաստեղծական տարբերակ, թռիչք ու աճ միշտ առաջ, նույնը ռուսերենով, «Взлёт и полёт только вперёд»։ Ինձ դուր էր գալիս այս ամեն ինչը, բայց եղբորս հետ խոսելուց հետո, եղբայրս մի քիչ տենց շատ ստանդարտներից դուրս մտածող տիպա, ասեց, «Ռուս, դա մի տեսակ պարզ է, հասկանալի է ու ոչ մի ինտրիգ չունի, ինտրիգ մծրուքո առաջաբանի մեջ»։ Ես քնեցի, զարտեցի, բարձրացա մեր հայրական թթի ծառը, ես թթի ծառի վրա լուսավորվեցի, եկավ անձի վաճառք արտահայտությունը ու պատկերացրու աշխատումը, նար, երբ որ ասում ես, դուք չեք ուզի միանալ անձի վաճառքին Ֆաբերիկի, մարդը միանգամից իր մոտ հարց է ծագում, իսկ դա ո՞րն է, հասկացա՞ր, եւ արդեն դու ունես դիալոգի դաշտ խոսելու, իսկ երբ որ դու ասում ես, բարև ձեզ, կարող ա ցանկանաք միանալ փող աշխատել, մարդիկ ասում են, ոչ ոչ ոչ, այս սեկտա ինչ ենք ուզում միանալ, իրենք դա, չգիտեմ, ինքնապաշտպանությունը միանգամից միանում է, երբ որ իրանք գիտեն դու ինչ ես առաջարկում, իտո չգիտեն ինչ ես առաջարկում, դրա համար են մերժում, եթե իմանան, չեն մերժի, ոչ մի խելացի մարդ սա չի մերժի, հա, դրա համար ես որոշեցի իմ քաղաքականությունը եւ աշխատելաձևն էլ մի քիչ փոխված է, ստանդարտների մեջ չի, ես ինքս չեմ առաջարկում, ես դնում եմ հայտարարություններ, ինձ զանգում են, ու այդ հայտարարության մեջ այնքան վստահություն կա դրված, որ զանգողը լինում է հաստատ ոչ թույլ, թուլական մարդ, թուլական մարդիկ արդեն կարդալով իրանք ռիսկ չեն անի այդտեղ զանգեն, հա, ես այնտեղ պահանջներ եմ ներկայացնում, որը ամեն մարդ չի, որ կուզենա, հա, տանի այդ պահանջները, այսպես։ Շատ լավ, ինձ նաև գիտես ինչն է հետաքրքրում, միշտ Ռուս, հաճոք դու կթաթարես, նկարես, հա, ես նաքո եկամուտը հասնի 1 միլիոնի։ Նար, ես ավելի շատ կնկարեմ այդ ժամանակ։ Նար, ես այդ ժամանակ տան մաքրող կվարձեմ, ես այդ ժամանակ երեխաներից զբոսնելու տանող կվարձեմ, ու այսինքն ես այն բաները, ինչ որ ես եմ հիմա անում, ու չեմ սիրում, հա, ես օրինակ խոհանոց չեմ սիրում, մեզ կշիթակցեմ, շատ համով ձեռք ունեմ, շատ համեր եմ սիրում խառնել, գույներ, համեր, օգտակար, բայց չեմ սիրում ես այդ խոհանոցը, ինչ անեմ, ես խոհանոցը սիրով կհանձնեմ մի հատ շատ լավ խոհարարի, ով կպատրաստի ամենաօգտակար բաները ընտանիքիս համար, ես տունս կհանձնեմ մի հատ շատ լավ մաքրուհու ու կվայելեմ կյանքս, կնկարեմ, անպայման ավելի շատ կնկարեմ, ես հիմա ժամանակ չունեմ պատվերից դուրս նկարելու, իսկ պատվերել վերցնում եմ հատուկ այն պատվերներ, որոնք որ ինձ դուր են գալիս, դե ես հիմնականում նվերի համար եմ պատվիրում ու դիմանկարներ են լուսանկարից, եթե լուսանկարը չեմ հավանում, ես չեմ վերցնում, որտեղ ես ունեմ իմ ստաբիլ ողնաշարը, հա, եկամուտը,
այլ ես հիմնված չեմ, գաղված չեմ դրանից, այն ինչ երբ որ ես սկսեցի online պատվերներ վերցնել, ես 15,000 դրամով գծանկար էի անում, որը ես հիմա 50-ով եմ անում, Նարջան, այսինքն կարող է ինձանից լավ նկարողներ էլ կան, բայց այդ մարդիկ չունեն այն երջանկությունը ու այն հնարավորությունը, որ ես ունեմ, ստաբիլ եկամուտ և կախված չեմ, հա հացի խնդիրը կախված չի այդ նկարից, ու այդ վստահությունն էլ է գալիս ու բերում շատ լավ պատվիրատուներ, պատվիրատուն դա էլ է գնահատում, երբ որ դու ասում ես, եթե լուսանկարը լավը չի, ես փողին մուննած, այսպես ասած, չեմ վերցնի այդ պատվերը, ինքը մտածում է, որ դու ուրեմն լավ գործանող ես, հա, լավ նկարիչ ես, որ այսպես քանակին չես նայում, այլ որակին ես նայում, առաջինը ես իմ պատվերը պիտի հավանեմ, նույնն էլ այստեղ թիմի աշխատանքը, ուսուցումը, ինչը ես ձեզանից շատ լավ սիստեմա եմ վերցրել, և աշխատում եմ նկարիչ լինելով, այդ իմ գանգուր մազերիս նման մտածելակերպից դուրս գալ ու այդ սիստեման աշխատում եմ պահել, որովհետև իմ մոտ մի քիչ շատ խոզուճ ամեն ինչ։ Կոմոտ ենքան ստեղգործ միտքը ուժողա, ես միջև եմ ազգում եմ, դու միշտ դժվարանում ես, բայց քո վրա աշխատում ես, որտեղ… Աշխատում եմ, Նարջան, շատ եմ աշխատում, ու մենք ես, ինձ թվում է, ես միջև մահկ աշխատեմ իմ վրա, այդ նենց բանա, որ էլի տեսակի հարցա։ Այո, ես էլ եմ մի բան ասացին, որ ես թեմ եմ դրան, կնարդ եմ դենտեղ արտահայտված, որ երեխաների հետ պետք է թուման գաս, ես ես խորհուրդ եմ տա, որ դու երեխաներից հետ հաստատ ման կգամ, բայց այն ամենօրյա զբոսանքը մի քիչ երկարաժամ գուցե, հա, տան մոտիկ, ինչ-որ տան թեկուզ բակում, դա արդեն հաստատ ես չեմ անի այդ ժամանակ, ես դրա փոխարեն կգնամ էտյուդի, կգնամ կնկարեմ ինչ-որ իմ սիրած վայրում, կամ հենց թեկուզ երեխաների հետ կգնամ նկարելու, մեկ կբնայի երեխաներին, ես կնկարեմ, դա իմ կյանքը 10 տարով կերկարացնի ամեն նկարը, այդ ես այնքան եմ սիրում նկարչությունը, որ երբեք չեմ թողնի, ես հենց այս բիզնեսը սկսել եմ նրա համար, որ իմ նկարչությունը պահպանեմ, որտև մի պահ ես սկսեցի աշխատանք փնտրել, ի դեպ հայկական աշխատաշուկայի հետ կապված մի հատ շատ բան կասեմ, ու պիտի ասեմ, ուրեմն ինձ հրավիրեցին հարցազրույցի 1-2-3 տեղ պատկերացրու, առաջին բալիկից հետո սկսեցի գործ փնտրել, դե բնականաբար միջև առաջին բալիկս շատ լավ աշխատել եմ բարձր վարձատրվող վայրում որպես դիզայներ և բավականին լավ վարձատրվել եմ, դրանից հետո ես չէի գնա 100-150,000 դրամով աշխատավարձի ինչ-որտեղ, գտա մի 2-3 տարբերակ տենց 250-300,000-ի սահմանում, մենեջեր, խանութների ցանց և այլն, գնացի, Նարջան, ես այդ պատմությունը երևի առաջին անգամ կպատմեմ այսպես ուղիղ եթերով, պարզվեց, որ դա ուղղակի տրաֆիկինգի նման ինչ-որ մի բան էր, ինչ-որ մեկը, ինչ-որ օթից որոշել է ներկայանա որպես գործատու, խանութների ցանց է ինձ ուզում վստահի, և ինքը ինձ ասում է, ես քեզ պիտի սովորեցնեմ, հետո նոր մտնեմ խանութ, որ աշխատողների մոտ դու պատրաստված մտնես, ու պատրաստված ծանոթանաս իրենց, որ քեզ ընդունեն որպես մենեջեր, լավ ասեցի, հասկանում եմ, մի քիչ մոտ էի, մի քիչ ծանոթ էի այդ բնագավառին, ասեցի, էլի հասկանում եմ, բայց մեր օֆիսում վերանորոգվում է, և ես ստիպված եմ քեզ սովորացնել, թե քո սրճարանում նստած, հա, դեմ չես, ասեցի, դե մի քիչ լուրջ չէ, այն որ արդեն ինտուիցիայով հասկանում եմ, որ ճիշտ չի ամեն դեպքում, գործնական հանդիպման ես գնացել, ի՞նչ է նշանակում, սրճարանում պետք է սովորացնեմ, դու էլ մի շաբաթ հետո սովորացրու, ձեր վերանորոգում այդքան երկար չի տևի, նո կարճացած, որ կասկածա արդեն ընկավ միտքը, և իրեն ճանապարհելուց հետո իր խանութի անունը հիմա արդեն չեմ հիշում, բայց հյուսիսային պողոտայում էր, ես գնացի փնտրելու այդ խանութը, պարզվեց այդ խանութը հագուստի խանութ չի ընդհանրապես, խոհար կաղցրավենիքի խանութը, նենց մակարդակով լավ խմորը։